Նորին Սուրբ Օծություն Տեր Տեր Գարեգին երկրորդի հայրապետական ուղերձը փոխանցելու համար բեմ եմ հրավիրում Տեր Նաթան արքեպիսկոպոս Հովհաննիսյանին։ Խնդրեմ բոլորդ ոտքի աղոթքի համար։ Օրհնեալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղիցին կամք քո որպես երկինս եւ երկրի։ Ըս հաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ զպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած։ Եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէն, զի քո արքայութիւն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս ամեն, զգործս ձեռաց մերոց ուղիղ արա ի մեզ Տէր, եւ զգործս ձեռաց մերոց յաջողեա մեզ ամեն։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, այս պահին պատիվը ունեմ փոխանցելու ազգիս վեհափառ հայրապետի նորին սուրբ օծություն Տեր Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական օրհնությունները եւ ջերմագին ողջույնները Հայ հեղափոխական դաշնակցության 135 ամյակի նվիրված այս հանդիսության բոլոր ներկաներիդ եւ ընդհանրապես աշխարհասփյուռ բոլոր նրանց, եւ աշխարհասփյուռ բոլոր նրանց, ովքեր ուրախությամբ, հպարտությամբ եւ իրական եղբայրական սիրով նշում են այս հոբելյանը եւ ուրախանում մեր ազգի հետ միասին։ 135 ամյակ, հոբելյան։ Կարծում եմ, որ նման ճամփա անցնելուց հետո ամեն տարին էլ հոբելյան է։ Թվի կլոր կամ ոչ, հոբելինական լինելու կամ ոչ հարցը չէ։ Հոբելյան, երբ մենք ասում ենք, ուրեմն մենք այդ նշում ենք յուրահատուկ ուրախությամբ եւ յուրահատուկ վերաբերմունքով։ Եւ երբ նայում ենք այս անցնող 135 տարիներին, կարծես թե շարժապատկերի պես մեր աչքի առջև անցնում է մեր ժողովրդի պատմությունն ու կյանքը։ Լինել չլինելու պահերը, կորուստների եւ հաղթանակների ժամանակները։ Եւ այսօր էլ շարունակվում է այդ շարժապատկերը առաջ գնալ։ 135 տարիներ տեսիլքով միավորված։ Այն տեսիլքով, որ մեր ժողովրդի ազատության, ինքնիշխանության եւ ազգային ինքնության գագաթին էր գնում։ Եւ մենք գոհունակությամբ հիշում ենք եւ ուզում ենք հիշատակել այդ ճանապարհի մեջ Հայ հեղափոխական դաշնակցության կարևոր դերը։ Մի առաքելություն, որը սկսվել է 19-րդ դարի վերջին, Այնուհետև անցել է ամբողջ դժվարին 20-րդ դարը եւ այսօր 21-րդ դարի առաջին քառորդին էլ իր առաքելության կարիքը ունենք։ Ես անձնապես իմ կողմից երբևէ առիթը չեմ բաց թողնում խոսելիս Հայ հեղափոխական դաշնակցության կյանքի, կենսագրության, նրա արածների մասին, հիշատակելու հատկապես կարևոր մի առաքելություն՝ մեր մատաղ սերունդների հայ ազգային ոգով ինքնությունը պահպանելու եւ հայրենիքը պաշտպանելու անկոտրուն ոգու դաստիարակության գործում։ Ինքս իմ որպես հոգևորական առաքելության ընթացքին շատ եմ շփվել երիտասարդաց միություններին, որոնց առաջնորդում եւ ուղղորդում է Հայ հեղափոխական դաշնակցությունը։ Անուրանալի է նաեւ այս կուսակցության կարևոր դերը հայոց ցեղասպանության ճանաչման գործում տարբեր երկրների, տարբեր ազգերի կողմից։ Եւ այսօր էլ ցավոք դեռևս կան պայքարի առաջնագծեր, եւ որտեղ վստահ ենք, որ ինչպես միշտ առաջնայինը եղել է մնայունը, այլ ոչ թե գնայունը, դրանով առաջնորդված պիտի գնան դեպի ազգի նորանոր հաղթանակների։ Թող Տիրոջ օգնականությունը մշտապես լինի մեր ազգին։ Թող Տիրոջ լույսը մշտապես լուսավորի մեր ժողովրդի կյանքի ճանապարհը։ Եւ Տիրոջ օրհնությամբ ապրենք խաղաղ, բարօր եւ որպես հայ պահպանելով, պաշտպանելով մեր սեփական պատմությունը, մեր ինքնությունը, մեր ով լինելը եւ աշխարհը մշտապես իմանա, որ հայը եղել է, կա ու կլինի։ Ամեն։